Արցախի հանրային ռադիոյի եթերում վերնատուն գրական գեղարվեստական հաղորդաշարն է։ Տաղավարում աշխատում է Վարդուհի Բաղդասարյանը, ռեժիսորական վահանակի մոտ Լյուդմիլա Ազատյանն է։ Համազարգ Վասն Նահատակաց, գիրք, որ գրվել է 2016 թվականի ապրիլից հետո և նվիրվել է ապրիլյան քարոռիայում նահատակված քաջորդիների խնկելի հիշատակին։ Բարեկամներ, օրվա եթերաժամին տաղավարում կհյուրընկալվի բանաստեղծուհի, արձակագիր, գրքի համահեղինակներից Բյուրեղիկ Պետրոսյանը։ Երկու 2016 թվականից սկսած ամեն ապրիլի 2-ս մեզնից յուրաքանչյուրի համար օրվա թարմությամբ է բացվում, տխուր խոհերով, բայց հավատով առ ապրիլն ապրելու։ Հանկարծական պատերազմն իրար խառնեց բյուրավոր ծրագրեր ու երազներ, խլեց ծաղկուն կապրող հարյուրավոր երիտասարդների կյանքեր, մարեց հարյուրավոր օջախների կրակ, որբության դառնություն բաժին հանեց բազում երեխաների, հարյուրավոր հարսնուկներ այրիացան, ծնողներ զրկվեցին զավակներից, քույրեր ու եղբայրներ կարոտ մնացին բանակային եղբոր վերադարձին։ Հարյուրավոր զոհերն իրենց ծառայեկից ընկերների հետ անհավատալիորեն հաղթեցին։ Նրանց նվիրվածության շնորհիվ խաղաղությունը նորից շիվ տվեց, կյանքը նորից շարունակություն գտավ։ Ձեզբյուր աղոթք ու սաղմոս, մոմ և խունգ, խոնարում և ծաղիկ, նահատակված մեր Սուրբ Հերոսներ, ննջեցեք խաղաղ, ձեր գործն անմահ է, ձեր փոխարեն արժանի հերթափոխն է կանգնած։ Ապրիլյան քարոռիան լայնամասշտաբ ռազմական գործողություն էր, սանձազերծված Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի ողջ երկայնքով։ Այն հայտնի է ապրիլյան քարոռիա պատերազմանունով, որովհետև 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը սկսված ռազմագործողությունը տևեց ընդամենը 4 օր։ Ադրբեջանական բանակը հանդիպեց աննախադեպ դիմադրության, հրադադար կնքվեց միջնորդ պետության միջոցով։ Ապրիլյանից հետո թարմացան վերքեր, գրվեցին գրքեր ու երգեր, ծնվեցին նոր ստեղծագործություններ։ Համազարգ Վասն Նահատակաց գիրքը դրանցից մեկն է։ Արագածոտնի մարզի Բյուրական գյուղում Վաչագան Զավենի Հովսեփյանի հիշատակին կանգնեցված հուշաքար կոթողի տեղադրմանը նվիրված միջոցառմանն էր Մելսի Դահակունցը մտահղացել գիրքն ծայել ապրիլյանի զոհերի հիշատակին ու անցել է գործի։ Հավաքելով նվիրյալների գործն ամբողջացնող նյութեր, Մելսի Դահակունց նախաձեռնել է առաջին գրքի տպագրությունը։ Կազմի նկարը Կարմիր Կակաչներ յուղաներքն է, նկարչուհի Հասմիկ Գասպարյանի գործը, փետուր ավտոմատ մատիտանկարը Դավիթ Հակոբյանինն է։ Գրքի լուսընծայմանն աջակցել է 83 հեղինակ, նրանցից բանաստեղծուհի արձակագիր Բյուրեղիկ Պետրոսյանին հանդիպել ենք Երևանում, զրուցել գրքի, ապրիլյանի սուրբ նահատակների, հայրենասիրության, մանկավարժության և այլ կարևոր ու հրատապ թեմաների շուրջ։ Իր գործերից մի հատվածի դիկին Բյուրեղիկի ընթերցումից արդեն սարսռում ես, բայց ապագայի հայոց լայնարձակ դաշտերի համար պահված սերմնացունները հավատի և փրկության հույսն են փայփայում։ Այս անգամ էլ ապրիլը երկընտրանքի մեջ էր։
Պարբերաբար լուսումութ անող երկինքը ջրհեղեղյան մաքրող անձրև էր խոստանում։ Խոյը պարտորեն ծիկրակում էր երկնակամարից, վերհիշեցնելով իր առաջնեկությունը։ Սպասումները հայոց աշխարհում պարբերաբար գիրուղուշ էին խաղում և անհամբեր նայում մանրադրամի շրջուն դարձերեսին։ Վաղուց ցավալիորեն հարմարվել էին միշտ գիրը տեսնելու մտքին։ Միթե դարից ավելի կամ անմոռաց քառորյա էր պետք, որ մի անգամ նրա ղուշ, անգղ, արծի, բազե շրջերեսը տեսնեին։ Եվ հանկարծ երկար սպասված հուշկու ցանկությունը մետաղադրամը շրջեց։ 2018 թվականի ապրիլն էր։ Հերթական ապրիլի 24-ից առաջ եղավ ապրիլի 23-ը։ Հայոց աշխարհը հեղաշրջվեց։ Հայաստան քաղցրանու շանունը մասունքի փշրանքների պես հարվեց աշխարհի զարմացական շուրթերին։ Մի պատար աստվածաստեղ ցողին իսկույն խնձորենու այգիներ աճեցին ու պտուղներ հասունացան։ Թափահարեցի ծառերը և կարմրաթուժ բուրավետ խնձորները երեկական գլորվեցին ու հայտնվեցին աշխարհի ազատության սիրակարոտ բոլոր բերաններում, սթափեցրին հեքիաթների հրաշալի վերջաբաններին սպասող ընկերը, ով ականջ ուներ, լսեց լինել թե չլինելու լինելու արձագանքը, ով աչքեր ուներ, տեսավ այս հեքիաթի ամենաբարի վերջաբանը։ Մի երեք խնձոր էլ պահեցի մեզ համար, որպես այս ամենից մնացած լավագույն հուշ և ապագայում սպասվելիք նորանոր հայտնությունների սերմնացուներ։ Գրքի հերոսները ապրիլյան պատերազմում զոհված քաջորդիններն են, գիրքը վերնագրվել է մի քանի անգամ։ Որովհետև նախնական վերնագիրներ 130 գրչի համազարգ, և այնտեղ պիտի լինեին 130 հեղինակներ և ամփոփված էին 130 զոհերի անուններ, նահատակների, հերոսների անուններ և ազգանուններ նկարներով։ Բայց պարզվեց, որ նախարարության տրամադրած այս 130-ը իրականում չի համապատասխանում իրականությանը և արդեն տպարանում գտնվելու պահին, որ ցուցադրված էր Facebook-ում, համակարգիչներում ցուցադրված էին գրքի շապիկները այդ վերնագրով, միանգամից բողոքի ալիք բարձրացրեց զովազների ծնողների մոտ և պահանջեցին իրենց երեխաներին նույնպես ներառել, որի պատճառով ավելացավ ևս 24 երեխա, իսկ հրատարակվելու հետո դարձյալ 2-ը, այսինքն այսօրվա առումով դեռ վերջնական չի 156 զոհ։ Նկարները կան, ամփոփված են այս ռողովածուի մեջ։ Վերնագրերի ընտրության համար մրցույթ հայտարարվեց, ամեն մեկը մի բան առաջարկեց և ընտրվեց այս ձևը։ Որն էր ձեր մասնակցությունը, այսինքն դուք ունեք մեկ նվիրյալ նահատակի մասին գործ, թե դուք ունեք գործեր։ Ես ընդհանրապես կոնկրետ մեկի մասին չեմ ասում, այլ բոլոր հատակներին է վերաբերում խոսքս։ Այստեղ կան հիմնականում աղոթքներ, որոնք մայրերին են նվիրված և մեր զոհված ազատամարտիկներին, հերոսներին, մեր երեխաներին, որոնք իմ կարծիքով պարտադիր պատասխան են պահանջում։ Ինչու, ինչպես, չէր կարելի դա, չէր կարելի թույլ տալ, որ մեր այդքան անմեղ զոհերը, մեր հավատացյալ երեխաները այդքան երիտասարդ իրենց կյանքը տային անհասկանալի պայմաններում։ Ես պահանջատեր եմ բոլորի համար, ինքս չունեմ զոհ։ Այդ ընթացքում իմ երկու թոռները հենց այդ ընթացքում ծառայում էին սահմանի վրա և մենք ամեն օր մտածում էինք ինչ է լինելու։ 2016 թվականի ապրիլի 2-ին մենք հերթականորեն, ինչպես մեր տան ընդունված ավանդությամբ, պիտի նշեինք իմ ծննդյան օրը և պատրաստվել էինք դրա համար, և ես աշխատանքի դպրոցում, որ իմ ավակ թոռը զանգեց, ասում է, տատ, մտածես շնորհավորում է ինձ ծնունդս ու զայրացա, թե աշխատանքի ժամին ինչու ինձ անհանգստացնում, ասում է, տատը սկսվեց, ասում եմ, ինչ է, ասում է, պատերազմը։ Պատկերացրեք, ոնց որ ձերքերս կոտրեին, երկու թևս կոտրեին, երկու թոռներս ճակատային գծում էին, ես դասս թողել եմ, գնացել եմ տնորենի մոտ, ասում եմ, միացրեք համակարգիչ հեռուստացույց, լուրեր լսենք, ինչ է կատարում, ոչ ոք տեղյակ չէր։
Եվ միացրեցին ու հաստատվեց լուրը։ Եվ մենք երեկոյան ինչպես որոշել էինք, հավաքվեցինք մեր տանը և հեռուստացույցի առաջ նստած տարապում էինք, որովհետև ոչ ոք չգիտեր դա քառօրյա է, և կամ ինչքան կտերի, կամ ինչքան զոհեր կունենանք, փառք Աստծո, որ գոնե քառօրյա եղավ։ Բայց այդ քառօրյայի համար ես շատ ամաչեցի, և այդպիսի վերնագրով գործել ունեմ այստեղ, ամաչեցի։ Բյուրեղիկ Պետրոսյանի Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակում իրենց ժամկետային զինծառայությունը պատվով անցած թոռներից երկուսին, Դավիթ և Մհեր Սերոփյաններին, անձամբ եմ ճանաչում։ Երբևէ պատեհարիթը բաց չեմ թողել նրանց հանդիպել այն զորամասերում, որտեղ ծառայում էին հայրենասեր երիտասարդները։ Ի դեպ, Տիկին Բյուրեղիկի թոռներից Գևորգ Մարտիրոսյանը նույնպես ծառայել է Արցախում, բայց նա որպես սպա, իսկ նրա եղբայրը Կամոն պարտադիր զինծառայությունն անցել է հայոց զինված ուժերի տարբեր զորամասերում։ Նրանց դաստիարակությունն էր այդպիսին՝ լինել հայրենասեր, ազգանվեր, ծառայել անմնացորդ հայ զինվորին վայել կերպով։ Դավիթ և Մհեր որդիներին տեսակցելը նաև առիթ էր ծնողների Արտակ Սերոփյանի և Լիլիթ Մարկարյանի համար տեսնել Արցախն ու հաղորդակցվել տեսարժան վայրերին, աղոթել ու մուն վառել սրբալույս տաճարներում։ Զիաղոտքն է դարերով պահել մայրերին հայոց, նրանց վառած մոմերն են ճանապարհ հարթել հաղթանակների համար, բոլոր մայրերի խոսքերն են համեմված սիրով ու աղոթքով։ Հայ զինվորի մայր, մանկավարժ Գեղանուշ Ներսիսյանի երախտիքի խոսքը, տպագրված համազարգ Վասը նահատակած գրքում, նույնպես աղոթք է խորուրդ խրատ զինվորին, խորին խոնարում, հայրենիքի փառքի համար բոլոր նահատակների հիշատակին, նրանց ծնողներին, որ հայրենասեր որդի են դաստիարակել։ Թող նրանց շիրիմների կանաչ կամարին աղավնիները շարական երգեն, իսկ Բյուրեղիկ Պետրոսյանի աղոթքն այսպիսին է. Տերին, զավակներդ կանգնած են այսօր մեր երկրի կարծյալ սահմանագծին, որը բնավ սահմանը չէ նրա։ Վրեժ ունեն լուծելու նրանք իրենց հայրերի փոխարեն, որ չհաջողեցին, պապերի, ապու պապերի փոխարեն, որոնք իրենց անդադրում ուշերի միջոցով ժառանգեցին սերն ու կարոտը իրենց իրական երկրի սահմանի ու սահմանագծի նկատմամբ ու արձակեցին շղթայակապ իրենց անպարագից երազանքները։ Ով բարեգութ Տեր, ամեն օր լսում ես նրանց մայրերի զորակցող օրորացայինները ու տեսնում, թե ինչպես են նրանք մայրական կաթի ու արցունքների միջով հույսը, հավատը և սերը փոխանցում իրենց զավակներին։ Թույլ տուր, որ վստահ են քեզ և նրանց բախտն ու ճակատագիրը հանցնեն քո կամքին։ Տուր ուժ, զորություն և անհնարին է դարձրու հնարավոր, որ հայ զինվորը ինքը ճանաչի իր իսկ երկրի սահման ու սահմանագիծը և ընծայր նրան իր երկրի տերը լինելու անհավանական թվացող իրողությունը։ Փառք ես ամենակարողիդ, Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Մինչև բանակ սորակոչվելը հայ երիտասարդը դասերակության տարբեր օղակներ է անցնում. ընտանիք, մանկապարտեզ, դպրոց, շրջապատ, միջավայր. Այս շղթայում դպրոցական դաստիարակությունը թերևս ամենակարևորն է, ամենահաստատունը։ Տիկին Բյուրեղիկը բազմաթիվ սաների է ճանապարել կյանք և միշտ բացճակատ, քանզի իր սաներն իրեն երբեք ոչ մի հանգամանքում ամոթով չեն թողել, քայլել են կայացած, կազմակերպված ու աներեր։ Եվ ոչինչ, որ երբևէ շփոթել են ուղի խնդիրն ու ենթական, ստորոգյալն ու ստորոգելին, անգիր չեն արել Նյուտոնի օրենքները, չեն արտացել բանաձևեր ու տվել անհրաժեշտ ձևակերպումներ, պայքարելու և հաղթելու բանաձև նահա անսխալ էին սերտել։ Տիկին Բյուրեղիկ, դուք դպրոցում եք աշխատել, հիմա թոշակառու եք արդեն և գրականություն դասավանդելով չեք նաև սովորեցնում մեր երեխաներին, մեր մատաղ սերնդին։ Մենք ունենք բավականին մեծ տարածական հայրենասիրական գրականություն և կարծում եմ մեր բոլոր, հատկապես հայ մայրեր, ովքեր գրականության մասնագետներ են, հենց նրանց առաջին պարտավորությունն է, պարտականությունն է մատուցել հայրենասիրական գրականություն իր
աշակերտներին։ Ամեն ինչ գալիս է հայրենասիրությունը հաստատելու, մարդու ինքնությունը ճանաչելուց։ Պիտի մարդը նախ ինքը ճանաչի ինքնով է, ինչ ազգի ներկայացիչ, ինչ առաքելությամբ է այդ ազգը երկրի վրա, ինչպես է պայքարում, և ինքը արդյոք նրա մի մասն է, թե ոչ։ Իմ աշխատանքի ընթացքում ես կարելի ասել, որ դասագրքին շատ քիչ եմ անդրադառնում։ Ես հանձնարարում եմ դասագրքի նյութը, միշտ այդպես է եղել։ Անգամ դասալսողները զարմացած ասում էին Տիկին Մարգարյանը, ես Մարգարյանն էի դպրոցում, դասախոսություն է կարդում և որ թե դաս է հանձնարարում, որովհետև դասագիրքը երեխաները պարտադիր կարդում էին։ Ես կողմնակի բոլոր հնարավոր միջոցներով, լծակներով աշխատում էի օժանդակել նրանց նյութին հասկանալը, տիրապետելը, առիթը, ինչու է դա գրվել, ինչ են ամեզ ասում, և շատ հաճախ վերնագիրը ես կարդալուց հետո ասում էի, մտածեք և ինձ մի բառով ասեք, ինչի մասին է նա, չասեք ինչը որ գրված է, ասեք նրա միտքը արտահայտող մեկ բառ։ Եվ իհարկե ճիշտ եմ, քիչ դժվար էր, բայց երեխաները մտածել էին սովորում այդպես, իսկ դա ինձ համար ամենակարևորն էր։ Եվ կարողանում էին որոշները, իհարկե ոչ բոլորը, բայց որոշները կարողանում էին արդեն հասկանալ, թե ինչ բառով կարելի է փոխարինել վերնագիրը, որ ճիշտ լինի։ Հայրենասիրությունը մարդու մեջ է, պիտի ընտանիքից գա, դաստիարակված, երեխան հասկանա։ Ցավոք մեր օրերում ես այն դասարաններում, որ պարապում էի, շատ տխուր դեպքերի հետ առնչվեցի, ցավով եմ դա ասում, ինձ միշտ բաժին է ընկել, ավելի շուտ, կարծես միտումնավոր տրվել են դասարաններ, որոնք շատ դժվարահաճ երեխաներ են, չսովորող, անապահով ընտանիքներից, ասում էին Մարգարյան գնա յոլատար։ Ինչ յոլատար, երեխան ինքը դրա կարիք չի զգում դպրոցում, գալիս է օրը սպանելու, ծնողներին ասում է ընկերներ, դուք մտածում եք ձեր երեխան դպրոցի դուռը որ փակեց, ներս մտավ, ինչով է զբաղվում այդ 6-7 ժամը, պարապության, անհետաքրքիր։ Եվ ես իմ հնարավորություններով, գիտելիքներով ինչքան կարող էի, շեղում էի նրանց այդ ամբողջ վերաբերմունքը և աշխատում էի, որ լրացնեմ այդ բացը։ Շատ է եղել, որ երեխաները ասել են ընկեր Մարգարյան, ես ինչ բանի շարունակությունը պատմեք մեզ, էլի ասեք մեզ համար, ինչպես կլինի, ինչ կլինի։ Եվ մի անգամ այդպես շատ ծանր դասանում, հիշում եմ, ես չեմ կարողանում դա մոռանալ, հանձնարարել էի շարադրություն, ինքնակենսագրություն գրել։ Այդպիսի կաղապարային նյութեր նաև պարտադրված են դպրոցում, և ես ամբողջ օրը լաց եղա այդ գրավորները կարդալիս։ 99%-ը անհայր ընտանիքներ էին, իսկ հայրը ոչ միայն իր ընտանիքի գլուխն է, այլ նաև հայ ազգի տղամարդ ներկայացիչ է, Հենասյունը։ Եթե երեխան չի շփվում իր հարազատ հոր հետ և մեծանում է փողոցում, ինչ սպասես նրանից։ Այսինքն նրանց հայրը զոհվել է պատերազմում, ոչ, նրանք մեծամասամբ գաղթած այսուհին երկրում օրավոր հաց էին վաստակում իրենց ընտանիքների համար։ Տիկին Բյուրեղիկ, ինձ թվում է նաև մոր պես է ցավել ձեր սիրտը, ձեր հոգին, երբ որ հենց ձեր անմիջական աշակերտների զոհվելու բոտն էիք լսում։ Այո, իսկ եղան եւ այո, մենք ունենք հերոս Արմեն Հովանեսյան, որը առաջին է եղել զովասների շարքում ապրիլյանի ժամանակ, չէ, ավելի վաղուց, մինչև ապրիլյաններ, բայց շատ մեծ արձագանք ունեցավ եւ Արցախում եւ Հայաստանում, ունի տուն թանգարան, դպրոցում անկյուն ենք հատկացրել եւ իր անունով դասասենյակ ունենք։ Ինքը աչքի ընկնող երեխա չէր, շատ հասարակ սովորական, միջի սովորող երեխա, և ոչ ոք չէր սպասի, որ նա այդպիսի անձնազող քայլ կցուցաբերեր հայրենիքին սպառնացող վտանգի պահին, նրա ամբողջ մարմինը ծակծկված էր։ Եվ հիմա այս ահով ծանր զգացում վերապրեցի նորից, և մեր դպրոցի բոլոր այցելուները գալիս են այդ անկյունը, հարգանքի դուրք են մատուցում Արմեն Հովանեսյանի կիսանդրին է դրված այնտեղ, և Բաքում էլ ունենք խաչքար այդ առիթով։ 4-րդ զանգվածում Գրիգոր Բաղյանի անվան 141 դպրոց, հիմնական դպրոց է։ Ինձ համար բոլոր զոհվածները իմ հարազատներն են։
Այս գրքում ինչ ունեմ զետեղված բոլորին է վերաբերում։ Իհարկե այնտեղ կա մեր ուսմասվարի բանաստեղծությունը, որը նույնպես ստեղծագործող է, հենց Արմեն Հովանեսյանին նվիրված, եւ մեծ ցուցապաստառի վրա գրված է կպցրած այդ դպրոցի ներսում պատին, որպես հիշատակ իրեն։ Միայն ինքը չի, բայց ինքը առաջինն էր, շտապես հիշվում է։ Քեզ սպասում կարոտաց Բյուրեղիկ Պետրոսյանը քառորյան եզրատողը բոլոր հերոսներին է նվիրել։ Բանաստեղծուհին իր աղոթքը բոլոր զինվորների համար է հնչեցնում։ Ամենակարող Տեր, ստեղծեցիր նախ մայրերին, ապա նրանց դյուրաբեկ սրտերում պահ տվեցիր իրենց զավակներին։ Հիմա ամեն հայկին մի աղոթագիրք է ծնել ու մեկնել քեզ։ Ընթերցիր, խնդրում եմ նրանց աղերսները, իջեցրու ամոքիչ աչդ եւ հասցրու նրանց անդարման վերքերին, եւ մի թողնիր, որ նրանք շարունակ զգան իրենց կոտրված սրտերի տեղերը։ Փառք քեզ այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից, ամեն։ Բյուրեղիկ Պետրոսյանը դիմում է նաև նորին մեծություն ժամանակին, որպես մեծագույն ամոքիչի եւ հուշարարի։ Ժամանակ, քեզ ծրարած պահում եմ հնամաշ ծոցագրպանումս, որ միշտ արձագանք քեզ սրտիս։ Ավարտվեց Վերնատուն գրական գեղարվեստական հաղորդաշարի օրվա ապրիլի 4-ի թողարկումը։ Այն նվիրված էր համազարգ Վասն նահատակած գրքին, որը նվիրված է ապրիլյան քարոռիայում զոհված Սուրբ Նահատակների Լուսե հիշատակին։ Տաղավարում հյուրընկալվել էր գրքի համահեղինակներից Բյուրեղիկ Պետրոսյանը։ Հաղորդումը պատրաստել են Վարդուհի Բաղդասարյանը եւ Լյուդմիլա Ազատյանը։ Կհանդիպենք։